Երևանում ուժեղ շոգեր են, հələ նայեք, 30 աստիճան է, 7 անց է ժամը, էս բանը վտանգավոր ջերմություն է, ու կարծում եմ հիմա շատ կարևոր է մեր թիմակիցների առողջությունը խնայել։ Իմ կոլեգաներին, հենց որ ղեկավարներին, տնօրեններին ռեստորաններում խնդրում եմ ապահովել թիմակիցներին հեղուկներով, առնվազն ջրով, ու ոչ միայն ապահովել, այլ նաև հորդորել, որ անպայման օրվա ընթացքում օգտագործեն, հատկապես բացօթյաներու հատվածներում աշխատող, խոհանոցներում աշխատող մեր թիմակիցներին անպայման պետք է խմեն, որտեղ երեխեքը կարան, չգիտեմ, չուզենան, մոռանան եւ այլն, ու անկախ իրանցից սենց ջերմաստիճանների ժամանակ ջրազրկվեն, վնաս հասցնելով իրանց առողջությանը։ Ոնց որ զգուշ եղեք, առողջ եղեք, ջուր խմեք, հեղուկ խմեք։